Ես ուղղակի ունեմ հաշմանդամություն ու այս տասնքանի տարիների ընթացքում սովորել եմ ապրել։ Ինձ թվում է, ես իմինչ, չգիտեմ, հերոսություն չեմ արել ոչ մի բանում, ուղղակի սովորել եմ ընդունել իրականությունը ու ապրել։ Ես Արփինն եմ, 28 տարեկան, Արցախի Կոխոզաշեն գյուղից։ Հաշմանդամություն ձեռք եմ բերել 15 տարեկանում։ Ամեն ինչ սկսվել է միանգամից, առավոտյան սուր ցավերով արթնացել եմ, մեջքի ցավեր, ու տենց հետազոտություններից հետո, բժշկական հետազոտություններից հետո բժիշկները ախտորոշեցին միելիտ, լայնական սուր միելիտ, այսինքն ինչ որ վիրուսի հետևանքով ողնաշարի ներվը վնասվում է։ Ու այդպես 15 տարեկանում ձեռք բերեցի հաշմանդամություն։ Փոփոխությունը միանշանակ շատ շրջադարձային էր ու սկսում ես կյանքին ուրիշ աչքերով նայել։ Սկզբից միանշանակ բավականին դժվար է ընդունել այդ իրականությունը, բայց միշտ շեշտում եմ, որ ես երջանիկ եմ, իմ մոտ եղել են շրջապատում հարազատներս ամենա լավ մարդիկ, սենց ասած, որ միշտ ինձ փորձել են ամենալավ ուղղությունը տան ու փորձեն ես չընկճվեմ իմ այդ նոր ստատուսից։ Իրոք սկզբից միանշանակ հեշտ չէր, բայց ժամանակի ընթացքում առաջին անգամ, որ գնացի վերականգնողական կենտրոն բուժումների, սկսեցի արդեն շփվել այդպիսի մարդկանց հետ, տեսնել, որ կա իրականության մյուս կողմն էլ, կա այսպիսի մարդիկ, որոնք ունեն հաշմանդամություն, որոնք ունեն այդ խնդիրները, ու սկսեցի կամացից ընդունել այդ իրականությունը, որ ես ունեմ հաշմանդամություն ու պետք է սովորեմ այդպես ընդունել, ու զուգահեռ սկսվեց նաև դպրոցի դասերը, տնային ուսուցումը։ Այդպես հետո արդեն դպրոցից հետո համալսարան ընդունվեցի, շնորհիվ մայրիկիս, ով միշտ իմ կողքին է եղել ու քաջարել է, որ ուսումը շարունակեմ, թե չէ իրոք մեր հասարակության ոչ մատչելի լինելը ստիպում է, որ մեր հաշմանդամություն ունեցող մարդիկ պարփակվեն ու առաջ չնայեն, կոպիտ ասած։ Ու այդպես ընդունվեցի համալսարան, համալսարանից հետո աշխատանքի անցա Ստեփանակերտի վերականգնողական կենտրոնում որպես վիճակագիր, մասնագիտությամբ սովորել եմ տեղեկատվական տեխնոլոգիաներ ու վերականգնողական կենտրոնում աշխատելուն զուգահեռ հայտարարություն տեսա, որ Instigate Mobile-ը դասընթացներ է անցկացնում Ստեփանակերտում ծրագրավորման համար, ու այդպես մասնակցեցի դասընթացին ու արդեն աշխատանքի ացա իմ մասնագիտության որպես ծրագրավորող, հիմա էլ աշխատում եմ ընկերությունում Instigate Mobile-ում որպես ծրագրավորող։ Լինում է մանավանդ 44 օրյա պատերազմից հետո այդ ստրեսային վիճակը բոլորիս մոտ է, որ ցենց ասեմ, մոտիվացիա փնտրում ենք, որ ինչ-որ բանից կարչենք վաղվա օրը ավելի լավը հուսալու ու տեսնելու համար, բայց ինձ թվում է այդ հուսահատությունը, ես միշտ ասում եմ, խնդիրը ֆիզիկականից չի գալիս, քայլող մարդն էլ կարող է առնչվել այդ չմոտիվացված լինելուն, սենց ասեմ, ու հուսահատությանը, բայց երևի միշտ մտածում եմ, որ մարդու տեսակն է, նայած դու ինչն ես ընտրում քո ապրելու առաջ տանելու, խթանելու համար։ Չգիտեմ, ես միշտ շեշտում եմ, որ չնայած բոլոր դժվարություններին ես չկորցրեցի իմ Աստծուն, որովհետև ես իրա ներկայությունը միշտ եմ զգում ու դրա համար իրոք անչափ շնորհակալ եմ Տիրոջը, որովհետև ինքը առաջինը, իրոք Աստված են մոտիվացիան, որ ես լույսը միշտ տեսնեմ։ Խտրական առումով երևի մենտալիտետից կասեմ, որ ավելի շատ մեր հասարակությունը խղճահարության վերաբերմունքով, բայց ես միշտ փորձում եմ էլի լավը տեսնել ու
որ իրանք պատրաստակամ են օգնելու կամ վախենում են թե կուզ օգնել կամ չգիտեմ, ասենք փոքր երեխան կարող ասայլակի իրան հետաքրքիր լինի, միանգամից իրանք ասում են, «Վայ, չի կարելի, մի մոտեցի»։ Մտածում են, որ երեխան կարող է մեզ վնասի, ոչ թե այդ ամեն ինչը ինձ թվում է խտրականություն ասվածը դրանից է գալիս, բայց ամենաշատ խնդիրները մաչելիությունն է։ Իրականում ինձ թվում է շատ տեղ ունենք առաջ գնալու, որովհետև իրոք խնդիրները շատ-շատ են։ Կարող է, հա, չգիտեմ, 100 հաշմանդամություն ունեցող անձանցից 10-ի մոտ ստացվի այդ ուսումը, աշխատանքը, բայց հավատացեք, այդ ամեն ինչը պետության շնորհիվ չի կոպիտ ասած, ուղղակի իրանց մոտ լինում են այն մարդիկ, որոնք պատրաստակամ են, չգիտեմ, գրկել 3 հարկ տանել, որպեսզի դու այդ ամեն ինչին հասնես։ Իրոք մաչելիության առումով շատ-շատ նույնա Ստեփանակերտեր, ուսման տարիներին աշխատանքը, այդ ամեն ինչը, բայց խնդիրը չի գալիս մենակ մի կողմից, ես միշտ ասում եմ երկողմանի է, պիտի մենք էլ պահանջատեր լինենք, որ փորձեն խնդիրներին լուծում տալ, մանավանդ նորակառույց շինություններում, փորձենք բարձրաձայնել այդ ամեն ինչը ու ինձ թվում է կամաց-կամաց հնարավոր է հասնենք մաչելի երկրի։ Երազանք չգիտեմ, չեմ սիրում բարձրաձայնել, բայց մեկը կբարձրաձայնեմ զուտ 2016 թվականից մի քիչ խաղաղության գինը ուրիշ ձև զգացինք։ Իրոք խաղաղություն երազում եմ ու ուզում եմ, որ իրոք ապրենք խաղաղ Հայաստան ու Արցախ աշխարում։ Անձնական առումով նպատակներ ունեմ այս պահին աշխատանքի առումով, կուզեի թեկուզ 3-5 տարի հետո տեսնել ինձ այն տեղը, որտեղ իրոք ուզում եմ լինել իմ մասնագիտական բնագավառում։ Չգիտեմ, հասնել տենց իմ համար հասնելը, չգիտեմ, մարդիկ մի տեսակ կոպիտ ասած շատ են չափազանցնում այդ ամեն ինչը, ես ուղղակի ունեմ հաշմանդամություն ու այս 10-ականի տարիների ընթացքում սովորել եմ ապրել։ Ինձ թվում է, ես իմինչ, չգիտեմ, հերոսություն չեմ արել ոչ մի բանում, ուղղակի սովորել եմ ընդունել իրականությունը ու ապրել։ Ինչ չէի անում, չգիտեմ, դե օրինակ մեքենա չէի վարում ու չգիտեմ, որ փորձում եմ պատկերացնել, եթե ես քայլեի արդյոք կվարեի մեքենա, երևի մտածում եմ, որ չէ, որովհետև չափից շատ ամաչկոտ ու վախկոտ էի, սենց ասած, ինձ թվում է չէր, բայց անհրաժեշտությունը ստիպեց, որ այդ կողմից նայեմ ու որպես անհրաժեշտություն հիմա մեքենա եմ վարում, որ ինձ թվում է չէի վարի, եթե քայլեի։ Ես ինձ շատ երջանիկ եմ համարում ու հարուստ իրոք, որովհետև իմ մոտ եղել են միշտ ամենալավ հարազատներ, ընտանիքս, ընկերներ, որոնք իրոք ինձ խթան են եղել, ու եթե ինչ-որ բանից թեկուզ ես հուսահատվում եմ կամ ինչ-որ դժվարություն, որ մտածում եմ չեմ կարող սայլակով եմ ես ինչ բանը հաղթարել, իրանք եղել են այդ ուժը, որ ես չկորցնեմ, ինչ-որ բանից չհուսահատվեմ։ Առաջին հերթին մայրս, հետո եղբայրներս, քույրիկս, ու քույրիկիս հետ հիմա ապրում եմ Երևանում, միասին ենք աշխատում, ունեմ շատ մոտ ընկերներ, իրոք որ պատրաստակամ են ու ինձ ամեն ինչում օգտակար են։ Միակ ցանկությունս երևի այն է, որ երբեք չկորցնեն իրանց մոտիվացիան։ Ինձ թվում է, եթե մարդ մոտիվացված է լինում ու կարևոր չի մոտիվացիան այդ աշխատանքի նկատմամբ, չգիտեմ, խաղալու, թե ինչ-որ ուղղակի ապրելու հանդեպ մոտիվացիան երբեք չկորցնեն։ Իսկ թե ինչպես գտնեն այդ մոտիվացիան, ինձ թվում է, այնքան հեշտ ու պարզ ատրվում այդ հուշումները, ուղղակի դու պետք է ընդունես դրանք ու առաջ շարժվես։